Ամենից լավ իշխանությունը այն իշխանությունն է, որը ամեն օր չի գոռում, որ ես իշխանություն եմ, ես իշխանություն եմ, այլ իր գործն է անում։ Եթե ամեն ինչ բերում ես կարգի, ամենից լավ իշխանությունը նա է, որին ժողովուրդը չի նկատում, հանգիստ իր կյանքով ապրում է։ Հենց ժողովուրդը ամեն անգամ իշխանության մասին մտածում է, ուրեմն պրոբլեմ ունի։ Տրաֆիկ ա, պրոբկա ա, չգիտեմ, մինտեղ էս չեն լուծել, էս գողացան, էն գողացան, ինչ ես ասում։ Ասում ես, լավ, տեր ու տիրական չկա ստեղ, աշխատող չկա։ Ուրեմն ամենից լավ իշխանությունը նա է, որը այնպես է ամեն ինչ կազմակերպում, որ անընդհատ ինքնահաստատման կարիք ինքը չունենա։ Այսպիսի իշխանություն պետք է կառուցել։ Այն ժամանակ ես շատ շատ պարզ ձեզ ասեմ, ես տարին եթե մի 3 անգամ եթե հարցազրույց էի տալիս, լավ է։ Չէի խոսում, չէ, հարցազրույցներս երևի տարին մի 3 անգամ, 4 անգամ առավելագույնը։ Այ մարդ, հիմա առավոտից սկսում է լայվերը, բանը գործ չունես անելու, առավոտը լայվ, կեսօրին լայվ, այն մեկը լայվ ես, բանը դրած ես, միկրոֆոնը կպցրած, ստրիմերի պես սենց փողոցները ընկած։ Հա դուք իշխանություն եք, թե դա։